Պարոն Զաքարյան, հանուն ինչպիսի Արարատի տվեցիք ձեր քվեն։ Հանուն անվտանգ, կայուն և բարեկեցիկ Արարատի։ Պարոն Զաքարյան, դուք նախկինում անդամակցած եք եղել հանրապետական կուսակցությանը, այժմ այլ կուսակցությամբ եք գնում ընտրության, եթե անցնեք ավականիում, ինչպիսի հնարավորություն եք տեսնում կոալիցիա կազմելու, որ ուժերի հետ, և արդյոք դուք հանրապետական կուսակցությունը հիմա չեք ներկայացնում, հա, ինչպիսի համագործակցություն եք մյուս ուժերի հետ։ Եղել եմ հանրապետական կուսակցության անդամ, 2020 թվականին դուրս եմ եկել հանրապետական կուսակցությունից, կուսակցության բարեփոխման հետ կապված տարաձայնություններ ենք ունեցել ղեկավարության հետ, դուրս եմ եկել և հետագայում ստեղծել ենք նոր կուսակցություն, որը կոչվում է կայունություն։ Ես ընդհանրապես բոլոր ուժերի հետ համագործակցության կողմնակից եմ, հանուն մեր ժողովրդի, բայց անկեղծ ասեմ, որ այս պահին մենք տրամադրի չենք այն ուժի հետ դաշին կամ կոալիցիա կազմելու, որը ներկայացնում է հանրապետական կուսակցությունը կամ ձևափոխված կամ պատճառներ, որոնց մասին այս պահին ես չեմ ուզում խոսել։ Մնացած ուժերի հետ կտեսնենք հարաբերակցությունը ինչպիսին կլինի ձայների, կտեսնենք։ Այսինքն որ ուժին նկատի ունեք ձևափոխված հանրապետական կուսակցությունը։ Ես նկատի ունեմ այն ուժերին, որոնք տարիներ շարունակ Արարատում ներկայացրել են հանրապետական կուսակցությունը, համենայնդեպս ես չեմ ներկայացրել։ Այսինքն հանրապետական կուսակցության մեջ կային թևեր տարբեր, պարզ ասեմ, կար ընտրակաշարքային այսպես քաղաքականության թևը, որը միշտ վերևում է եղել, թելադրել է քաղաքականությունը, ես միշտ դրան դեմ եմ եղել և այսօր էլ այդ ուժերը նույն այսպես ասած թեգնածուին նորից սատարում են, մենք այդ ուժերը չենք ուզենա համագործակցել։ Այս օրերին ահազանգեր են հնչում տարբեր ուժերի կողմից ընտրակաշարք բաժանելու և ընտրախախտումների վերաբերյալ, դուք ունեք ահազանգեր։ Ես ունեմ ահազանգեր և հենց մեկ անգամ ևս իմ հիասթափությունն եմ արտահայտում այն ուժերի նկատմամբ, ովքեր տարիներ շարունակ ներկայացրել են հանրապետական կուսակցությունը, թվում է թե դա վերացել է այդ իսկապես չգիտեմ ինչ անուն տամ դրան, բայց փաստորեն այդ փորձը նորից մարդկանց շեղելու, մարդկանց համոզելու և այլն, դա շարունակում է, որ շատ վատ երևույթ է, այսինքն դուրս է գալիս, որ մենք չենք ազատվել այդ աղբից, այսպես ասեմ էլ, իսկապես չենք ազատվել, պետք է վերջնականապես ազատվել և թույլ տալ, որ մարդիկ իրենց կամքով գնան ընտրության, չշեղեն նրանց, չտարհամոզեն, չշահագրգռեն նյութականով և այլն։ Իսկ ինչ ընտրախախտման վերաբերյալ, գիտեք, ինչ-որ փաստեր կան, ինչ-որ ուժերի կողմից կաշարք բաժանելու կամ մարդկանց… Խոստումներ, վերջին երկու օրը, նույնիսկ լռության օրը խոստումներ են եղել և շատ, ես դա շատ տգեղ բան եմ համարում, էլի, ասգում եմ, որ… Այսինքն ինչ խոստումներ են… Խոստումներ, որ դու գաք, մեր թեգնածուին ձայն տաք, մենք հետո ձեզ այսպես անպայման կհանդիպենք ձեզ և այլ և այլ, այսսանք տարածված խոսակցումներ են այսօր։ Հստակ կամ որ ուժերի կողմից։ Այո, ասացի, նախկին ուժերի կողմից, որոնք ներկայացնում են հանրապետական կուսակցությունը, Ավշար գյուղում, այս էլ նշեմ։ Իսկ ով է տանում այդ քարոզը։ Այդ քարոզը տանում են նրանք, ովքեր այսքան տարի տարել են։ Հարցրեք, անուններ կարող եմ նշել, բացի այդ նշել եմ, բայց լավ կլինի, որ ընտրությունից հետո, հիմա չեմ ուզում այդ մասին ավելի անհրաժեշտության դեպքում փաստերով խոսեմ ընտրությունից։ Դուք ասացիք պատրաստ եք կոալիցիա կազմել այլ ուժերի հետ, բացի նախկին հանրապետականների, քաղաքացիական պայմանագրի իշխող ուժի հետ դուք կոալիցիա կկազմեք, եթե օրինակ լինի հետագայում այդպիսի… Ոչ, այդ թվում նաև ԿՊ-ի հետ մենք չենք ընկի, ուրեմն կոալիցիա, երկու ուժերի բացառում ենք մենք, նրանց հետ կոալիցիա, չգիտեմ ինչ կարող է լինել հանուն մեր համայնքի շահերի, համենայնդեպս այդ երկու ուժերի հետ մենք չենք ընկի, կոալիցիա չենք ընկի, ունեմ հիմնավոր պատճառներ, անհրաժեշտության դեպքում մի օր բացի այդ խոսեմ այդ մասին։ Դուք Վազգեն Սարգսյանի զինակիցներից եք։ Այո։ Այս պահին էլ Արարատը նաև երաս համայնքն է մտնում, խոշորացված Արարատի մեջ, մտնում է նաև Տիգրան Հաշենը, ձեզ ընտրում են նաև այնտեղի գյուղացիները։ Այ երասխում հաճախ, շատ հաճախ
սահմանի միջադեպերի պատճառով բնակիչների խաղաղ կյանքը խանգարվում է։ Դուք ինչ մտահոգություններ ունեք սահմանով և ինչ եք կարծում իրավիճակը, ինչպիսի հանգուցալուծում պիտի ստանա սահմանային իրավիճակը։ Հենց Տիգրանաշենի հարցը նաև իշխող քաղաքական ուժի կողմից չի հերքվում, որ միգուցե հնարավոր է ինչ-որ պահի անկլավների փոխանակման թեմայով Տիգրանաշենն էլ արձարծվի Տիգրանաշենի թեման։ Դուք ինչ եք կարծում այս անգամ։ Ես կարծում եմ, որ այսպես ասեմ, ես բացառում եմ Տիգրանաշենի վերադարձը։ Ուղղակի բացառում եմ, դա, եւ եթե անհրաժեշտություն լինի, կասեմ, ինչու հիմա էլ ասում եմ։ Տիգրանաշենը 19 քառակուսի կիլոմետրանոց տարածք է, Արծվաշենը 40, ուրեմն 40 կիլոմետր։ Ես համոզված եմ, որ դրանք փոխանակության այդ համատեքստում կլուծվեն։ Տիգրանաշենը ռազմավարական նշանակություն ունի մեզ համար, ճանապարհը Սյունիքի հետ գնում է այդտեղ, ոնց կարելի է դա տալ։ Այսինքն բանակցությունների միջոցով դա կլուծվի, ես համոզված եմ։ Ինչ վերաբերում է Երասխին, Երասխում միշտ էլ եղել են կրակոցներ, ասեմ ձեզ, որ այստեղ լուծումներ կան, ես 1993 թվականին եղել եմ գործադիր կոմիտեի նախագահ, շատ քիչ հայտնի փաստ եմ ասում, և գարնանը, որպեսի այդ գյուղատնտեսական աշխատանքներին կարողանային մասնակից լինել և հայերը և ադրբեջանցիները, իմ կոլեգայի հետ հանդիպել եմ, Սադարակ բնակավայրի ղեկավարի հետ, և պայմանավորվել ենք, որ կասեցնենք կրակոցները իմ կաբինետից, Վեդի քաղաքից մինչև Սադարակ եղել է հեռախոսակապ այն ժամանակ, և մենք կարողացանք կանխել և 93 թվականի գարունը, այսպես թեքվում ենք դեպի համար, մենք դիմավորեցինք խաղաղ պայմաններում։ Ես համոզված եմ, որ այն կողմում էլ շահագրգիռ չեն, որ կրակեն, դա խանգարելու է երկու կողմին, և մենք նորից կարող ենք այն կողմի հետ մտնելով ձևավորել, որ չկրակեն միմյանց վրա։